հարգելի հետևորդ, բաժանորդագրվեք մեր ալիքին, հավանեք տեսանյութը, եղեք տեղեկացված։Վազգեն Մանուկյանի հայտարարությունների կապակցությամբ ոստիկանությունում հարուցվել է քրեական գործ։ Հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանի փետրվարի 20-ին հանրահավաքի ընթացքում արած հայտարարությունների կապակցությամբ ոստիկանությունում հարուցվել է քրեական գործ։ Ինչպես տեղեկացնում է Armen Press-ը, այս մասին ասացին ՀՀ գլխավոր դատախազության հանրային կապերի բաժնից։ ՀՀ գլխավոր դատախազության հանրային կապերի բաժնից նշեցին, որ ՀՀ քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածով իշխանությունը զավթելուն տարածքային ամբողջականությունը խախտելուն կամ սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղված հրապարակային կոչերը։ Քրեական գործն ուղարկվել է ՀՀ քնչական կոմիտե վարույթ ընդունելու եւ նախաքննություն կատարելու նպատակով։ Վազգեն Մանուկյանը հայտարարել էր իշխանություններին հեռացնելու տարբերակների մասին, այդ թվում նշելով, որ պետք է պատրաստ լինել կայծակնային արագությամբ ապստամբելով վերցնել իշխանությունը։ Հոդվացի աղբյուրը Armen Press։ Եթե մտածում են շենքեր գրավելու մասին, թող մտածեն, որ պետությունն իրավունք ունի կրակելու Անդրանիկ Քոչարյան։ Այս մասին Ազատության Կիրակնորյա վերլուծական Հրայթ Համրազյանի հետ հաղորդման ժամանակ ասել է Ազգային ժողովի Պաշտպանության եւ Անվտանգության հարցերի մշակման հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, անդրադառնալով Վազգեն Մանուկյանի հայտարարությանը։ Բոլորը պետք է գիտակցեն, որ անվտանգության համակարգի հետ կատակներ չեն անում, մեր երկիրն այն վիճակում չէ, որ չկարողանա պաշտպանել իր քաղաքացուն եւ մեր պետականությունը։ Եթե մտածում են շենքեր գրավելու մասին, թող մտածեն, որ շենքերը գտնվում են պետական պահպանության տակ, իսկ դա նշանակում է, որ պետությունը պահում է ոչ թե շենքերը, այլ պետականությունը, եւ նա մոնոպոլ իրավունք ունի կրակելու, նշել է Քոչարյանը։ Հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանը փետրվարի 20-ի հանրահավաքին Նիկոլ Փաշինյանին հերացնելու նպատակով առաջարկել էր ապստամբությամբ վերցնել իշխանությունը։ Ցանկացած պահ դա կլինի այսօր, դա կարող է լինել 1 շաբաթ հետո, կարող է լինել 10 օր հետո, պետք է պատրաստ լինել կայծակնային արագությամբ ապստամբելով վերցնել իշխանությունը, ասել էր Մանուկյանը։ Անդրանիկ Քոչարյանի կարծիքով Վազգեն Մանուկյանի ելույթը նույնությամբ կրկնում էր նոեմբերի 10-ի գործողությունների քաղաքական առաջադրանքը։ Նոեմբերի 10-ին կայծակնային արագությամբ Ազգային ժողովի եւ կառավարության շենքերը գրավեցին, հետո մյուս օրը ինչ արեցին։ Պարզապես հարվածի տակ ընկան այն մարդիկ, որոնք չգիտես ինչի ում հրամանով դուրս են եկել, գրավում էին շենքերը։ Հիմա շատ կարեւոր է ճշտել, թե այդ հրահանգը որտեղից եկավ, ոնց այդ հրոսակախմբերը մի վարկյանում դեռ չհրապարակված հրադադարի փաստաթուղթը նրանք արդեն պատրաստ գիտեն, ուր պետք էր գնալ եւ ում մանգալ։ Վազգեն Մանուկյանի ելույթը նույնությամբ կրկնում էր այդ գործողությունների քաղաքական առաջադրանքը։ Դա պետք է մերժել, ասել է Իմ քայլը խմբակցության պատգամավորը։ Վարչապետի գլխավորությամբ քննարկվել է ոստիկանության համակարգի բարեփոխումների ընթացքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի է ունեցել ոստիկանության բարեփոխումների խորհրդի նիստ, որի ընթացքում քննարկվել են ոստիկանության բարեփոխումների ռազմավարությունն ու դրանից բխող 2020-2021 թվականների գործողությունների ծրագրով նախատեսված միջոցառումների ընթացքը։ Զեկուցել է, որ բարեփոխումների նպատակն է ներքին գործերի նախարարության եւ պարեկային ծառայության հիմնմամբ ստեղծել ժամանակակից մարտահրավերներին դիմակայող ոստիկանություն։ Փոխոստիկանապետի համոզմամբ իրականացվող բարեփոխումների արդյունքում ապահովվելու է ոստիկանության համակարգի թափանցիկությունն ու հանրային հաշվետվողականության բարձրացումը։ Նշվել է, որ արդեն իսկ ընթացքի մեջ են օպերատիվ կառավարման համակարգի արդիականացմանը, ինչպես նաև վերը նշված աշխատանքների ապահովման ուղղությամբ օրենսդրական նախագծերի մշակման ու փոփոխությունների իրականացման աշխատանքները։ Տեղեկացվել է, որ ընթացիկ տարում Երևանում ձևավորվելիք պարեկային ծառայությունը գործելու է օրական 3 հերթափոխով՝ 8-ժամյա ռեժիմով։ Պարեկային ծառայությունում ընդգրկվելու համար հայտարարված մրցույթին մասնակցելու նպատակով դիմել են 2500 քաղաքացիներ, նրանց մի մասը ոստիկանության համակարգից։ Մրցույթի արդյունքում ընտրված 700-ից ավելի դիմորդներն այժմ անցնում են ուսումնական գործընթաց։ Պարեկային ծառայությունը համալրվելու է նոր ժամանակակից ավտոմեքենաներով, անհրաժեշտ տեխնիկական միջոցներով, ծառայողներն ունենալու են նոր հանդերձանք ու համազգեստ։ Զեկուցվել է, որ օպերատիվ կառավարման կենտրոնի էլեկտրոնային կառավարման տեղեկատվական կենտրոնի գործունեության արդյունքում ևս կբարձրանա պարեկային ծառայության գործունեության արդյունավետությունը, ինչը կնպաստի նաև վերահսկողության բարձրացմանն ու աշխատանքներն առավել համակարգված իրականացնելուն։ Հաջորդիվ քննարկվել են Շիրակի եւ Լոռու մարզերում բարեկային ծառայության ձևավորման ուղղությամբ աշխատանքների կազմակերպմանը վերաբերող հարցեր։ Այս առումով սահմանվել է կոնկրետ ժամանակացույց։
Օրակարգի հաջորդ հարցով քննարկվել է ներքին գործերի նախարարության ձևավորման աշխատանքների ընթացքը։ Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը նշել է, որ արդեն իսկ պատրաստ են անհրաժեշտ իրավական ակտերի նախագծերը, որոնք անցել են հանրային քննարկման փուլ։ Առաջիկայում նախատեսվում է նախարարության ձևավորման համար անհրաժեշտ օրենսդրական փաթեթը ներկայացնել կառավարության քննարկման ու հաստատմանը։ Նախարարի խոսքով ՆԳՆ-ի ձևավորման նպատակն է ոստիկանության գործունեության նկատմամբ քաղաքացիական վերահսկողության բարձրացումն ու որպես խորհրդարանական կառավարման պետություն ազգային ժողովի առաջ հաշվետվողականության ապահովումը։ Նոր նախարարության հիմնման իրականացվելու է նաև ոստիկանության և քաղաքացիական լիազորությունների տարբերակում։ Ոստիկանությունը զբաղվելու է բուն հանցավորությամբ դեմ պայքարի գործառույթներով, իսկ քաղաքացիական ծառայությունները կկենտրոնացվեն նախարարության կազմում։ Վերջինս նաև կլինի այն մարմինը, որ կապահովի ոստիկանության համակարգում բարեփոխումների շարունակականությունը։ Ներկայացված օրակարգային հարցերի շուրջ տեղի ունեցել մտքերի շահագրգիռ փոխանակություն, հնչել են տարբեր առաջարկություններ ու դիտարկումներ։ Անփոփելով, վարչապետ Փաշինյանը հանձնարարել է հաշվի առնելով այսօրվա քննարկման արդյունքները վերանշված միջոցառումներում իրականացնել անհրաժեշտ լրամշակում և ապահովել դրանց իրականացումը սահմանված ժամկետներում։ Հանցանք կատարելու կասկածանքով բերման ենթարկված Կարեն Բեկհարյանը, Մհեր Ավաքյանը, Արա Սաղաթելյանը, Արամ Սարգսյանը ձերբակալվել են ԱԱՑ։ ՀՀ ազգային ժողովի աշխատակազմի նախկին ղեկավար գլխավոր քարտուղար ԱՍՆ զբաղեցնելով պետական բարձր պաշտոններ կարողացել է պաշտոնի բերումով հեղինակություն և ազդեցություն ձեռք բերել հակաիշխանական հայացքներ ունեցող այլանձան շրջանում և օգտագործելով իր ազդեցությունը ունեցած կապերը նպատակ ունենալով կատարելու մի քանի հանցանքներ ստեղծել է կազմակերպված կայուն խումբ, որի կազմում ընդգրկել է գործընկերոջը ԿԲ-ին, վարորդին ՄԱ-ին, ԱՍ-ին և իր հետ ամուր կապերի հետ գտնվող ինքնությունը չփարձված այլ անձանց, որից հետո իրենց առջև դրված նպատակներին հասնելու համար անհրաժեշտ կազմակերպվածությամբ խմբի անդամների ջանքերի միավորման պլանավորել են կատարել մի քանի հանցանքներ։ Իսկ իրենց գործողությունները քողարկելու, չբացահայտվելու և հանցանքի կատարումը դյուրին դարձնելու համար խմբի անդամների ջանքերի համաձայնվածությամբ www.facebook.com սոցիալական ցանցերում ստեղծել են Գագիկ Սողոմոնյան կեղծ էջ, ապա նախապես մշակված ծրագրի համաձայն ապահովել են հիշյալ համատեղ մշակված կեղծ էջի հասանելիությունը խմբի անդամների համար։ Պլանավորելով նույնիսկ խմբի որևէ անդամի հնարավոր բացահայտման դեպքում խմբի մյուս անդամների կողմից Գագիկ Սողոմոնյան կեղծ էջով նույն ժամանակ պարբերաբար հրապարակումներ կատարելու և այդ կերպ խմբի մյուս անդամների այլ ուրեկությունն ապահովելու հանգամանքը։ Վերջիններս համատեղելով իրենց ջանքերը կատարելով դերերի բաշխում ձեռնամուխ են եղել հանցավոր նպատակի իրագործմանը, որի համար ԱՍՆ գործընկերոջ ԿԲ-ի վարորդի ՄԱ-ի, ԱՍ-ի և իր հետ ամուր կապերի մեջ գտնվող ինքնությունը չպարզված այլ անձանց հետ www.facebook.com սոցիալական ցանցում հանդես գալով Գագիկ Սողոմոնյան կեղծ անվան տակ 2020 թվականի սեպտեմբերի 27-ի առավոտյան Ադրբեջանի Հանրապետության զինված ստորաբաժանումների կողմից Արցախի Հանրապետության ուղղությամբ սկսած ռազմական գործողությունները սոցիալական ցանցում մեկնաբանելիս խախտելով ՀՀ կառավարության 2020 թվականի սեպտեմբերի 27-ի Հայաստանի Հանրապետությունում ռազմական դրություն հաստատելու մասին N1586 որոշման 9-1 կետի սահմանափակումները 2020 թվականի հոկտեմբերի 10-ից կատարել է պետական և տեղական ինքնակառավարման մարմինների և պաշտոնատար անձանց ռազմական դրության իրավական ռեժիմի ապահովմանը և պետական անվտանգության ապահովմանն առնչվող գործողությունները քննադատող, հերքող, դրանց արդյունավետությունը կասկածի տակ դնող, դրանք այլ կերպ արժե զրկող հրապարակումներ, որոնցում առկա են Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության պաշտոնանկությունը և ՀՀ զինված ուժերի մարտունակությունը կասկածի տակ դնող ՀՀ վարչապետին և մյուս բարձրաստիճան պաշտոնատար անձանց ուղված մեղադրանքներ, պետական դավաճանության, պատերազմի ժամանակ կանխամտածված գործողություններ իրականացնելու, հայ զինվորներին գիտակցված զոհելու և այլնի վերաբերյալ մտքեր, այդ կերպեական վնաս պատճառելով պատերազմական իրավիճակում գտնվող անձանց, հասարակության և պետության իրավունքներին և օրինական շահերին։ Բացի այդ, ԱՍՆ նույն կազմակերպված խմբի կազմում գործընկերոջ ԿԲ-ի, վարորդի ՄԱ-ի, ԱՍ-ի և ինքնությունը չպարզված այլ անձանց հետ www.facebook.com սոցիալական ցանցում հանդես գալով Գագիկ Սողոմոնյան կեղծ անվան տակ, ունենալով հազարավոր հետևորդներ, հրապարակայնորեն օգտագործելով մտածածին անձի անհատական տվյալներով բացված հիշյալ կեղծ էջը, նույն հրապարակումներում կատարել են հանրային անկարգություններ հրահրելու անձանց խմբի նկատմամբ քաղաքական հայացքներով պայմանավորված կյանքի և առողջության
համար վտանգավոր բռնություն գործադրելու սպառնալիքներ եւ բռնության կոչեր, ինչպես նաեւ հասարակության մի շերտի ազգային արժանապատվությունը նվաստացնող գնահատականներ եւ վիրավորանքներ, հանրության արժանապատվությունը նվաստեցնող արտահայտություններ, այն է ՀՀ վարչապետի համակիրներին եւ ընտրություններին, ՀՀ ԱԺ Իմքայլ խմբակցության падգամավորներին, կողմ քվյարկած ՀՀ քաղաքացիներին անվանելով հպարտ նախիր, հայոց նախիր, խոտ արածողներ, 2.5 տարի ծապ տվող ժեղ, բոմժեր, իրենց էշի կամ կենթանու տեղ դրածներ, գլխի դատարկ տեղը դուխով գրածներ, ինչպես նաև նույն հրապարակումներում կատարել է բազմաթիվ անվանական հասցեագրումներ չունեցող վիրավորանքներ, պետական գործիչներին հեղինակազրկող, մարքաբեկիչ արտահայտություններ եւ հայհոյախոսության տարբեր դրսեւորումներ, ուղղված պետական պաշտոններ զբաղեցնող անձանց եւ նրանց համակիրներին այդ գործողություններով բացահայտ կերպով հարուցելով ազգային թշնամանք եւ նվաստացնելով ազգային արժանապատվությունը, մասնավորապես հայ ազգի շրջանում քաղաքական հայացքներով պայմանավորված սերմանել փոխադարձ ատելություն, անվստահություն եւ արհամարանք սեփական ազգի պատերազմական իրավիճակում հայտնվելու պատասխանատվությունը բարդելով իշխանության ներկայացուցիչների, առանձին անհատների եւ նրանց համախոհների վրա։ Դեպքի արդիվ ՀՀ ԱԱՑ քնչական դեպարտամենտում ՀՀ քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով հարուցված քրեական գործի շրջանակներում հանցանք կատարելու մեջ անմիջականորեն ծագած կասկածանքով ԱՍՆ, ԿԲ-ն, ՄԱ-ն եւ ԱՍՆ Բերման են ենթարկվել ՀՀ ԱԱՑ քնչական դեպարտամենտ եւ ձերբակալվել։ Կատարվել են մի շարք քնչական եւ այլ դատավարական գործողություններ, այդ թվում կատարած խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել եւ արգրավել են համակարգիչներ, հեռախոսներ, մոդեմներ եւ քրեական գործի համատեղ նշանակություն ունեցող այլ առարկաներ։ Ձեռնարկվում են մեծածավալ օպերատիվ հետախուզական եւ քնչական գործողություններ, կատարված հանցագործությունների ամբողջական պատկերի բացահայտման, խմբի մյուս անդամների բացահայտման եւ նրանց ունեցած դերակատարության դեպքի հետ առնչություն ունեցող այլ անձանց ինքնությունները պարզելու եւ նրանց նկատմամբ քրեական հետապնդումներ սկսելու ուղղությամբ։ Միաժամանակ հայտնվում է, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հետևողական պայքար է տանելու հասարակական անվտանգության եւ սահմանադրական կարգի հիմունքների ու պետության անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների կանխման, խափանման եւ դրանց բացահայտման ուղղությամբ հասարակության լայն շերտերին կոչ անելով դրսեւորել բացառապես իրավահպատակ վարքագիծ եւ տուրք չտալ անձնական կամ քաղաքական նեղմղումներով պայմանավորված երկրի ներքին անվտանգությունն ապակայունացնող սադրիչ կոչերին եւ հորդորում է ռազմական դրության պայմանը ներում համացանցի տարբեր սոցիալական կայքերում դրսևորել հանդուրժողականություն եւ միմյանց նկատմամբ զսպվածություն։ Միաժամանակ ազգային անվտանգության ծառայությունը զգուշացնում է, որ լիարժեք տիրապետում է օպերատիվ իրավիճակին եւ վճռականորեն չեզոքացնելու է պետականության եւ սահմանադրական կարգի դեմ ուղված ցանկացած տեսակի ոտնձգություն, ծանոթություն։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։